Երևանում կկայանա Եվրասիական միջկառավարական խորհրդի երկօրյա նիստը, ինչի կապակցությամբ Հայաստան կժամանեն ԵԱՏՄ անդամպետությունների կառավարությունների ղեկավարները։ Ադրբեջանի հետ հարաբերություններում շարունակվող լարվածության համատեքստում Հայաստանը դիտարկում է Հնդկաստանից զինամթերքի ձեռքբերման նոր պայմանագրեր կնքելու հնարավորությունը։ Շարունակվում է Սուրեն Պապիկյանի աշխատանքային այցը Հնդկաստան։ ԵԽԽՎ 47 պատգամավորներ դատապարտել են ադրբեջանական կողմի ագրեսիան, ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները եվրոպական խորհրդարանում շարունակում են կարևոր հանդիպումները։ ԵՄ տեխնիկական գնահատման առաքելության պատվիրակությունը եղել է արդեն իսիս ամանամեզ բնակավայրերում։ Նրանք չափիչ սարքերի միջոցով դիտարկումներ են իրականացրել։ Ազգային ժողովի տնտեսական հարցերով մշտական հանձնաժողովի նիստում քննարկվել են մի քանի օրենսդրական փոփոխություններ։ Օտար երկրի այն քաղաքացիները, որոնք մեր երկրի տնտեսության մեջ 150 000 դոլար կներդնեն, կարող են Հայաստանի քաղաքացիություն ստանալ։ Կառավարությունը մտադիր է փոփոխել Հայաստանի քաղաքացիություն ստանալու կարգը։ Երևանի քաղաքապետարանի միջոցներով ձեռք բերված 15 տրոլեյբուսները շուտով կհասնեն մայրաքաղաք։ Քաղաքապետը նշել է, որ ևս 15 տրոլեյբուս ձեռք կբերվի Հայաստանի կառավարության աջակցությամբ։ Շրջակա միջավայրի նախարարության և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի գործակցությամբ Երևանում տեղի է ունեցել ֆորում, նվիրված կլիմայի փոփոխությունների դեմ պայքարին։ Մասնակցել են ավելի քան 30 պետությունների ներկայացուցիչներ։ Ավանի շախմատի տանը պարգևատրվել են մրցանակային տեղեր զբաղեցրած փոքրիկ շախմատիստները։ Բացարձակ չեմպիոնն ու փոխ-չեմպիոնները պատրաստվում են շախմատի Եվրոպայի առաջնության խաղերին։ Դիտեք այսօր 19:30-ին։